Հայաստանի անկախ երրորդ հանրապետության ընտրությունների պատմությունը Լևոնից Նիկոլ այս թողարկման մեջ։ Այս հաղորդման մեջ դիտեք։ Շատ հետաքրքիր ընտրական պատմություն ենք ունեցել։ Եղել են ամենաապացուցված խախտումներով ընտրությունները։ Ապատեղեկատվություն կա, ընտրակաշառք կա։ Ինչ անել, եթե քեզ կաշառք են առաջարկում։ Փողը վերցնենք, գնանք ուրիշին ընտրենք։ Փողը գալուստը կապել իմանալ։ Հիմա չկա ընտրակաշառք։ Ապացույցներ եմ տեսել կարոսել կոչվածի մասին։ Չեն կարող չխոսել ձայն բերողներից։ Շտաբերի մոտ հերթ էին կանգնում։ Այդ գիշերը ամենահայտնիներից մեկն է բռնությունների տեսակետից։ Առաջվա 5-10 հազարը հիմա ինչ է դարձել։ Հիմա ափաշքյարա ընտրակաշառքը չկա։ Ինձ թվում է ես ավելի խելացի եմ, կներեք։ Բոտեքս մոտեքս չեք արել, չէ՞։ Իմ տեսած ամենակրեատիվ ընտրակաշառքներից իր մարմնով պաշտպանում քվեատուփը։ Հրազենային ղել։ Կրակոնոցներ եղել են։ Կանայք, որոնց ամուսինները սիրածուն են։ Տեխնիկա կոտրել, ծեծել լրագրողներին։ Կարող եք ասել մտքինս է։ Follow եղեք ինձ եւ կիմանաք լուրերը։ Հիմա ես կարծում եմ այն գումարի չափը, որ Հայաստանում կա ընտրական գործընթացում, երբևէ չի եղել։ Մի դատարկ քվեաթերթիկը պտտվեց, հետ եկավ իրեն։ Ով է ուղղակի բոլթացնում։ Գումարով մարդիկ պետք է մասնակցեն ընտրություններին։ Եվ այդ առաջին անգամներից մեկն էր, որ Բաղրամյան պողոտան փակվեց, Չէիք վախենում։ բլոկադան։ Սա հարցերիս պատասխանեցիք։ Իսկ մնացածը դիտեք YouTube-ում։